իրականում ես հետս նկար էի բերել, պարոն Խաժակյան, այս զենքերով, որ գալիս էի ավական նիստին, բայց ողջունում եմ ձեր մոտուցումը, շատ կարուսողական էր, և ես կարծեմ, որ զենքերով Աստված ոչ առասցե, եթե կարիք լինի, ավելավ է գնանք են տեղ կրվելու, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, համեցեք, պարոն Խաժակյան, ինչ եք ուզում ասել, որ զենքով չեք եկել։ Իդե, այդ նկարի պատմությունը, գնա չիմացա, գնացել ենք ծառատունկի, ծառատունկը չէր կայացել, ու ստիպված տիր տեսանք, ասինք տիր կրակենք ունե, առավոտ 10-ին հելել ենք, ոնց որ ավականու ես, նիստը չկայացավ, նենց էլ ավարտությամբ, ասպեմ ասած, զբոսայգում չկայացավ ծառատունկը, ես էր պատմությունը։ Պարոն Հակոբյան, ծառատունքի հետ կապված կարծես թե ասելու բան ունեիք, չէ՞, համեցեք, պարոն Խաժակյանի նշած ծառատունքի, էլի, հա, դե որ ասում է, բացեցիք յաշիկը պանդորայի, դե, բարքը, շնորհակալություն, պարոն քաղաքապետ, հարգելի ավականո անդամներ, նշեմ, որ այս տարի գարնանային ծառատունքի շրջանակներում 2 օր իրականացվել են համակաղաքային ծառատնկման աշխատանքներ մարդի 23-ին և ապրիլի 13-ին։ Նշեմ, որ ավելի քան 12,000 ծառեր և թփեր են տնկվել Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններում։ Ծառերը եղել են նոր տեսակներով համալրված, սովորական տեսակները, որոնք բնորոշ են եղել մեր քաղաքին, լրացվել են նաև ծաղկող ծառերի, ուրեմն տնկիներով։ Նշեմ, որ մենք ունեցել ենք ֆիքսված տեղեր, առաջին անգամ մենք առաջնորդվել ենք ինֆոգրաֆիկ քարտեզով, և բոլոր վարչական շրջանների նախատեսված ծառատունկի վայրերը համարձակորեն տեղադրել ենք և առաջարկել ենք բոլորին հստակ տեղերում միանալ ծառատնկման աշխատանքներին և մասնակցել, և եղել են բավականին շատ քաղաքացիներ, որոնք միացել են մեր ծառատնկմանը։ Ծառատնկմանը զուգահեռ ոչ պակաս կարևոր աշխատանքի առաջին անգամ նախատեսվել, ուրեմն սա հաղթանակի զբոսայգի Սարանանչ հատվածում և ծիծեռնակաբերդի Պուրակում նախատեսված է եղել, որի մասին կա ամսի 8-ի, ամսի 10-ի և ամսի 2-ի ապրիլի տարբեր հրապարակումներ, որ նախատեսված է բնաշիվային էտման աշխատանքներ, յուրաքանչյուր տեղում ունեցել ենք մոտավորապես 200 մասնակից և բավականին մեծ մակերեսի վրա տարվել են այդ աշխատանքները, շնորհակալություն։ Շնորհակալություն։